այսօր պատրաստում ենք հրեական խոհանոցի մի հայտնի նախուտեստ, որը կոչվում է ֆորշմակ։ Թարգմանաբար հենց նախուտեստ։ Ֆորշմակը պատրաստում են մարինացված ծովատարեխով, սիլոտկայով, սելդյով։ Եվ հիմնականում այս նախուտեստը մատուցել են տոնական օրերին, մեծ հավաքույթներին։ Ինչպես ենք պատրաստում։ Շատ պարզ ձևով ենք պատրաստում, շատ հեշտ։ Ընդամենը այս բոլոր մթերքները խառնելու ենք իրար, դառնալու է պաշտետ։ Մեզ հարաժեշտ է 400-ից 500 գրամ մաքրած կաշին և ոսկորները հանած ծովատարեխ, մարինացված ծովատարեխ, հարկավոր է 50 գրամի չափ սենյակային ջերմաստիճանի կարակ, մեկ հատ թթու կանաչ խնձոր, ես վերցրել եմ Սեմիրենկո տեսակին, եթե չունեք թթու խնձոր, կարող եք վերցնել սովորական քաղցր խնձոր և ավելացնել ընդհանուր զանգվածի նաև կես թեյի գդալ կամ մեկ թեյի գդալ սպիտակ քացախ, բայց եթե ունեք խնձորը, քացախը մեզ պետք չէ։ Մեզ պետք է նաև մեկ միջին չափի գլուխ սող, ցանկալի է սպիտակ, մեկ պինդ եփված, պինդ խաշված հավկիտ, սև աղացած պղպեղ և մատուցելու համար անպայման սև հաց։ Ձուկը մի փոքր մասնատենք, որպեսզի հեշտ տրորվի։ Երբեմն ֆորշմակին ավելացնում են նաև թթվասեր, ավելացնում են շատ տարբեր այլ համեմունքներ, սակայն այն ինչը, որ մենք ենք այսօր վերցրել, դասական կլասիկ ֆորշմակի բաղադրությունն է։ Մասնատում ենք նաև մյուս բաղադրիչները։ Խնձորը բնականաբար նախապես կեղևահանեցինք, ավելացնում ենք նաև կարակը, կարակը կարող եք նաև վերջում ավելացնել, սակայն կարող է նաև հետը հարվել, սև պղպեղը ավացած և մեզ մնաց միայն հարել։ Մեր ֆորշմակը պատրաստ է, շատ այսպես թեթև եթերային խտություն ունի, լցնենք մատուցման ափսեի մեջ, կարող եք լցնել ապակյա բանկայի մեջ և սառնարանում պահել, առնվազն մեկ շաբաթ հանգիստ մնում է, կարող եք մատուցել հենց այսպես ափսեյով, բայց ընդունված է մատուցել սև հացով, քսում ենք սև հացի վրա, վրայից կարող եք կանաչ սող կամ թեկուս գլուխ սող մանր կտրատածանել, կարող եք որև է կանաչիով զարդարել, կարող եք պարզապես նորից սև պղպեղ ցանել։ Եվ բնականաբար շատ կսազի այս նախուտեստի հետ սառը օղին, շատ կսազի սամիթը, սակայն այսօր ինձ մոտ մաղադանոս է, մաղադանոսը նույնպես շատ համեղ կլինի և գեղեցիկ կլինի։ Եվ վերջում մի փոքր աղացած սև պղպեղ։ Այսքանը, մեր նախուտեստը պատրաստ է։